մարդկության կյանքի իրավունքը դուք ներշեցիք, որ մի հետ որևէ իրավունքի հղումանելով է, հա, գործերը քննում։ Տվյալ պարագայում ընդքեր մենք վիդեոներով տեսնում ենք, որ կան Ադրբեջանի զինված ծառայողներ նաև այդ ակտիվիստ կոչվածների ուրեմն շարքում, որոնք երբեմն նաև ռուս խաղապահներին են ծաղրում, հաճախ նաև չընդունի չեն տալիս, որ խաղապահները տեղաշարժեն։ Արդյոք մեր դիմումում այս հարցերին անդրադարձ կատարվել է, որտեղ զինված ծառայողների առկայությունն ինքնին արդեն կարող է աղերսվել այնտեղ ապրողների կյանքի իրավունքի հետ, և բացի առողջական խնդիրներ ունեցողներից և ուրիշ օգնության կարիք ունեցողներից, արդյոք մի հետը անդրադարձ կատարել է, օրինակ, պարենային անվտանգության հարցերին, արդյոք հնարավոր է Հայաստանից վերներ տեղափոխել Արցախ, թե ոչ, և նաև երեխաները, ովքեր մնացին Հայաստանում։ Հասկացա։ Շատ լավ, կապված զինծառայողների հասով, այսինքն զինծառայողների առկայության հասով, այս հարցը հապարտացվել է, և մենք էլի ենք շարունակելու բարձրացնել, միգուցե արդարադատության միջազգային դատանի կոնտեքստում ավելի նաևում, ավելի ճիշտ չինի, ավելի միգուցե աշատ աշխատի է փաստարկը։ Բնականաբար դա բարձրացվել է, և դա էլի շարունակելու ենք բարձրացնել, նաև այն հանգամանքը, որ ակտիվիստների շարքերում ական մարդիկ, ովքեր որ ական հետապատություն են, որ ունեն ուղիղ կապ կամ, չգիտեմ, հանդիսանում են կամ ծառայող հիմա, կամ եղել են ծառայող, եթե մի քիչ նաև ուշադրի նայենք ակտիվիստների մեջ առկա մարդկանց, նույնիսկ նկարներ կարող են գտնել ակտիվիստներից մեկի, և որը նկարվել է, օրինակ, Ռամի Սաֆարովի հետ, որը ինքնին նաև կարծում եմ, որպես միայն փաստ վերցրած, դա էլ ինքնին վտանգավորը կամ մտահոգիչ է առնվազն, որ նմանատիպ մարդիկ ընդդեմ գտնում են իբր ակտիվիստի անվան տակ, և փորձում են դա արդեն վտանգի հանդիսանում։ Սա ներկայացված եղել է, և մյուս մասը վերաբերվում էր Պարենային անվտանգության հատվածը, էլի պետքա պարենային անվտանգության հատվածը մենք ներկայացրել ենք, մենք հատկապես նաև շեշտը դրել ենք, դա էլ է ներկայացված եղել, բայց շեշտը դրված է եղել, օրինակ, մենք վերջին մեր ծանուցման մեջ, երբ որ ուղարկեցինք հենց որոշման օրը, այսինքն երեք ենք ուղարկել, նաև նրան առաջին օրն էլ ենք ուղարկել, ուղարկել ենք Արցախի ստացած տեղեկատվություն ընդհանուր պետնախարարի կողմից տրված գրությամբ նկարագրված, չգիտեմ, նաև պարենային անվտանգության հարցը, որտեղ որ բարձրացվում է, նաև դեղորայքային խնդիրները, որ անհրաժեշտությունը սուղ արդեն լինում, դրանք ուղարկվել են դատարան, այսինքն դրանք ներկայացված եղել են, բայց հիմա մենք էլի շարունակելու ենք աշխատել, կարծում եմ պետք չի դադարեցնել, որովհետև ցավոք սրտի այս իրավիճակը շարունակվում է, և փորձելու ենք էլի ակտիվորեն ներկայացնել ապացույցները, որովհետև երկու ուղությամբ ենք մենք աշխատում, մենք աշխատում ենք դատային ապացույց ներկայացնել, նաև ապացույց ներկայացնելուց փորձելով մաքսիմալ նվազեցնել Ադրբեջանի կողմից իրականացվող մանիպուլյացիաների էֆեկտը դատանի վրա, որը արվում է թե մեդիայի միջոցով, և նաև դատարան ներկայացվող փաստարկների միջոցով, որովհետև ստեղ իրականում կրկնակի աշխատանք է պետք, քանի որ ցավոք սրտի Ադրբեջանի կողմից նմանատիպ փաստեր շատ են ավաղվում, և իրականում նաև այս իրավիճակը, որ նկարագրված է, դա ոնցոր թելադրում է, որ Ադրբեջանը ուրիշ ճանապարհ ունի, քան շարունակել մանիպուլյացիաների միջոցով այս փաստերը տանել, որտեղ ի սկզբանե այս իրավիճակի ստեղծողը հենց Ադրբեջանը, և ստեղծումը եղել է արեստական, ասած ըստ այ, բայց երևի ես քանից ձեր հարցերին, հա, երեխաների հետ կապված հանշվել է, երեխաները նաև նշել ենք, այնտեղ ունենք առողջական խնդիր ունեցող նորածին ունենք, իր մասին ենք նշել, օրինակ, կա երեխաների մասին, երեխաները նկատում նաև նշվել էր, ասենք, ընտանիքների բաժանման հարց, այսինքն երբ որ երեխան հայտնվել է Արցախում կամ հակառակը այստեղ, ընտանիքը Արցախում կամ Հայաստանում։ Պարոն Կիրակոսյան, թե միջազգային հանրությունը, թե նաև մեր հասարակությունը իրավիճակի մասին հիմնականում տեղեկանում է ադրբեջանական լրատվամիջոցների ուղիղ եթերներից, որտեղ հայկական լրատվամիջոցներին ուղղակի հնարավորություն չի տրվում գնալ և տեղում լուսաբանել, մի դեպքում ռուս խաղապահները թույլ չեն տալիս, ու տարբեր խոչընդոտների են հանդիպում։ Արդյոք դուք տեսնում եք այս հարցի իրավական կարգավորում, թե կուս հենց մի հետի համատեքստում, հնարավոր է նման հարցով ևս դիմել, և նաև ձեր կարծիքով ինչ հետևանքներ ունի միակողմանի ադրբեջանական լուսաբանումը հարցին։ Դե ադրբեջանական միակողմանի լուսաբանումը բնականաբար լավ հետևանքներ չունի, որովհետև իրենք ներկայացնում են պատկերը, ինչ ցանկանում են ներկայացնել, այն արեստականությունը, ինչ որ իրենք ստեղծել են, իրենք ցանկանում են դա հաղորդել աշխարհին,
Եվ հա, պարզ է, դա հեչ լավ հետևանքներ չի ունենում, նաև ընթացիկ պրոցեսների վրա և իրավական պրոցեսների վրա և այլն։ Իրավական առումով թե արդյոք հնարավոր է իրավական մեխանիզմները կիրառելով կամ միհեդի մեխանիզմը կիրառելով ապահովել լրագրողների մուտքը միջանց, ցավոք չեմ կարծում, որ դա հնարավոր է, որովհետև այդ հաստատ էս կիրառվող միջոցների շրջանակներից դուրս կլինի, չեն կարողանա իրավական առումով հիմնավորել դրա կապը, ասենք, այդ իրավունքների հետ կամ ուղակի կապը, թեկուզ եւ ասենք մի քանի քայլանի միջնորդավորված կապի դեպքում ցավոք չի աշխատի։